Following. Այսօր պատրաստելու ենք աշխարի ամենահամեղ եւ ամենահեշտ բաղադրատոմսով դեղցով пирог, որը նստացում է անչապ համեղ։ Պատրաստելուց հետո չեք դա դարի ուտել, որը պատրաստվում է երեք բաղադրիչով ընդամենը եւ առանց ծվի։ Այսի տաք շքիստ բաղադրատոմսը հետևյալ բաղադրիչներից է՝ բաղկացած մեկ բաժակալյուր, մեկ բաժակ մանրաձավալ, մեկ բաժակ շաքարավազ, վանիլ, փխրեցուցիչ, 800-ից 1 կիլոգրամ ձած, 100 մլ կաթ, 100 գրամ կարագ։ Հայ դեպք ձածը կարող եք փոխարինել սալորով կամ ցիրանով, ինչպես կցանկանաք։ Դե ինք սկսում ենք պատրաստման ընթացքը։ Մեզ պետք է այս պահին կարակը դնում ենք սառնան, ցանկալի կլինի սառնախցի կաթնը լեմ վերցնում, ինչպես նաև ձեցը եւ սկսում են պատրաստ են. ենք պատրաստել։ Համապատասխան տարայից վերցնում, նախ լցնում ենք շաքարավազը, որից հետո մանրաձավարը։ Հավելացնում ենք ալյուրը, որը անպայման պետք է մաղենք։ Ես բաղադրատոմսը կթողնեմ մնուտագրման բաժնում։ Ես օգտագործում եմ 1 տուփ վանիլին։ Ահա, որից հետո ավելացնում եմ փխրեցուցիչը, 2 թեյի գդալ։ Ոչ շատ լիքը, այսպես սահեցրած 2 թեյի գդալ փխրեցուցիչ եմ ավելացնում, որից հետո մոտ 1 թեի գտալ աղը མ་վելածում աղը ըստ ցանկության սիրելի հետևորդներ Ահա մի լավ խառնեցի Տեսեք ինչպես տացվեց։ Հիմա արդեն սադնում եմ մի կողմ եւ անցնում եմ դեղցերի մշակմանը։ Դեղցը դե դեղ արդեն նախորոգելացել եմ։ Կտրտելու եմ այ այսպես։ Ցանկալի կլինի դեղցը կամ սալորը, կամ ցիրանը, որը որ դուք կնախընտրեք, ավելի հասած տարբերակով լինի։ Ահա, հիմա այս ամենը բաժանում ենք 4 հավասար մասերի։ Ամեն մի բաժակը հանդիսանալու է շերտը։ Մեծ տորտիկի շերտն է հանդիսանալու։ Դրա համար ցանկալի կլինի, անել, որ բոլորն էլ իրար հավասարանեն։ Որքան հնարավոր է, աշխատեք հավասար բաժանումներ անել։ Ահա, ես էլ մի կեր փորձում եմ անպայման հավասարեցնել այս ամենը։ Սիրելի հետևորդներ, իմ ունեցած ապակը 26 սանտիմետր տրամագծով է, բայց եթե դուք ունեք 22 սանտիմետր տրամագծով, ցանկալի է դրանով պատրաստել, որpիսի շատ բարձր կստացվի։ Իհարկե, եթե շատ բարձր սիրահարեք, ապակը ուրեմն ես միայն կողկերն եմ յուղել, տակի հատվածը չեմ յուղել։ Ահա։ Հիմա 20 գրամ ընդամենը կարակը քերում ենք եւ տապակի եւ ներքևի հատվածը տարածում ենք կարակ, որից հետո ավելացնում ենք առաջին շերտը։ Ցանկալի է հավասարապես բաժանել այս ամենը, որpիսի շերտերը հավասար ստացվեն։ Ահա պատրաստ է առաջին շերտը եւ շարում եմ արդեն երրորդի կտորները։ Ցանկալի արանքներ շատ չմնան։ Աշխատեք ամբողջությամ փակել այդ շերտը։ Արա 5 շերտը արդեն պատրաստ է։ Հիմա լցնում եմ երկրորդ բաժակը, որից հետո նույն ձևով շարելու եմ դեղցի կտորները։ Սիրելի հետևորդներ, ներող կլինեք հաճույքից YouTube-ը ջնջեց։ Տեղտեղ խլուր կանցնի տեսահոլովակս։ Ոչինչ, այս անգամ ես ձեզ նայեք, շնորհակալ եմ շատ։ Արդեն պատրաստ է, շարեցի, վերջացրեցի։ Հիմա այս ամենի վրա կավելացնեմ կաթը։ 100 մլ կաթեր։ Եթե դեռ չեք մոռացել, կաթը կավելացնեմ, կդնեմ մի կտոր և կանցնեմ 4 բաժակի մշակմանը։ Տեսեք, թե 4 բաժակը ինչ եմ անելու։ Եrtəsav արդեն 4-րդ բաժակի, 4-րդ բաժակի պատրաստությունը լցնում եմ համապատասխան տարայի մեջ, եւ արդեն կարակ 80 գրամ կարակեր մնաց է, եթե հիշում եք, կարակը պետք է քերեմ։ Իհարկե իմ կարակը սարսա խծիկ չի դնել։ Մի քիչ փափուկը ձեռքից մեջ հալվում է, լավ կլինի դուք դնեք սարսա խծիկ, որ ավելի հեշտ եւ ճոշտ էպես լինի բշուկների նման լինի։ Ինչև իմ կարակը այսպես փափուկ է տածվել, Համեն դեպքում ես ամենը խառնելու եմ зерկերով տեղը տեղին միաթար զանգված ստանանք Ահա այդ ամենը լցրեցի չորրորդ որպես շերտ։ Տեղցերի վրա շարեցի, հիմա գթալով մի փոքր հավասարեցնում եմ։ Կարակը փոքր մոտաբես է, էսպես կստացվի։ Ձեր մոտ միգուցե ավելի hard կստացվի։ Ամեն դեպքում նախորոգ տակածված ջերոց եմ դնում։ Իմս տորտիկա 180 աստիճան 40-ից 45 րոպե, որը լիովին բավական է։ Բայց ես հիշեցնեմ Սիրելի հետևորդներ, որ պետք է լավ սարቺ այս տորտիկը։ Իսկ ես անհամբեր մարթեմ, չշտապում եմ ձեզ ներկայացնել եւ استեղել բախտըս չբերեց շաքարի փոշին այսքան քիչ էր։ Շաքարի փոշի ցունեի մի քերպեսպես ստուփից դատարկում եմ, ինչքան անհրաժեշտ է, է պատերից, աթակից հափարում ծուփը, բայց դա էլի չբավականացրեց։ Ոչինչ, տեսք էդ կանել աջող չեղավ։ Կարևորը համն է, ահա։ Սա էլ էսպես։ Տեսեք, վերջնական արդյունքը սա է։ Ես մենք չ, շատ ենք սիրում հաշերտերով, որովհետև հեշտ է ծամել, ահա, տեսեք։ Եթե դուք սիրա արեք, ուզում եք շատ բարձր ստացվի, նորից եմ կրկնում, վերցրեք 22 սանտիմետր տրամագծով տապականեր։ Ես նորից տապում եմ գտրել և դես ցույց տալ։ Պետք է լավ սարճի, բայց ելի Ձտակտակ վիճակում եմ գտրում։ Ինչև է կարևորը, համն է։ Ես ձեզ խոստանում եմ, որ դուք պատրաստ եք եւ կհամոզվեք, որ շատ համեղ пирог է, տորտ է, չգիտեմ անունն ինչ, ամեն ինչը լασում են։ Տեսակ կտորը ինչքան լավներ, սա իլ ներսի շերտերն են։ Որը ելի շատ լավ թխվել է ու շատ լավ է ստացվել։ Так, Դա, так, պետք է փորձեմ ուտել, ժողովուրդ ջան։ Ահա, կտրեցի, հիմա համտեսեմ, տեսնեմ հála շատ համեղ է ստացվել։ Սա է ցիրանով է մարե դեղձով առաջին անգամ եմ անում, ասեմ, ձեզ գախտնիկը դրա համար եսել եմ մի քիչ անհանգիստ, հիմա տեսնեմ։ Ահա, տեսնու եք ինչ լավ, դացվել, լավ է ստացվել։ Լավ թխվել է։ Հիմա համտեսում եմ եւ ձեզ ասում եմ, որ արտակարգ համ ունի պատրաստեք եւ ինձ շնորհակալություն կհայտնեք շատ համեղ է ասեմ ձեզ որ չեմ դադարում ուտել ահա սայլ շտապում եմ ամբողջը ավարտել այնպես որ արտակարգ համ է եղե դե ինչ սիրելիներս ցտեսություն մինչ նոր հանդիպում լավ եղեք առողջ եղեք բարի ախորժակ